Այս ցուցահանդեսին տահավար ուներ նաև մեր բոլոր ընկերությունների մասին տեղեկությունների հավաքում, մշակում և տարածում իրականացնող Սփյուռ տեղեկատվական կենտրոնը։ Pan Armenia Expo 2009 ցուցահանդեսին ներկայացված էր նաև Հայաստանի գործարար աշխարհը ներկայացնող խոշորագույն տեղեկատվական համակարգը՝ Սփյուռ տեղեկատվական կենտրոնը։ 1992 թվականից սկսած Սփյուռը կանոնավոր կերպով իրականացնում է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի կազմակերպությունների մասին տեղեկությունների հավաքում, մշակում եւ տարածում։ Սփյուռը գործարար տեղեկատվական ծառայություններ է մատուցում կազմակերպություններին։ Ծառայությունն ապահովում է կազմակերպության տեղեկությունների մշտական հասանելիություն իր բոլոր հաճախորդներին, գործընկերներին, ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում։ Մենք աշխատում ենք բոլոր ցուցահանդեսներին մասնակցենք Հայաստանում կազմակերպող։ Դա մեր իմիջի համար շատ կարևոր է, որպեսզի մենք բոլոր տեղերում ներկա լինենք, քանի որ մենք ներկայացնում ենք Հայաստանի բոլոր կազմակերպությունների մասին տեղեկատվություն։ Բոլոր կազմակերպությունների հետ էլ աշխատում ենք Հայաստանում եւ մեր հիմնական նպատակն է օգտվողներին, սպառողներին, ում պետք է ինֆորմացիան անվճար եւ միշտ հասանելի լինի։ Սփյուռի տեղեկատվական համակարգում ներկայացված են մոտ 8000 կազմակերպություններ, որոնց մասին տեղեկությունները տրամադրվում են 5 եղանակով։ 519999 անվճար հեռախոսային տեղեկատու, Հայաստանի դեղին էջեր տեղեկագրքեր, 3w.spyur.am տեղեկատվական վեբկայք, CD հրատարակումներ եւ Սփյուռի վերջին արտադրանքը։ Ծրագիր բջջային հեռախոսների համար կազմակերպությունների տվյալների մատուցման նոր տարբերակ՝ Հայաստանի դեղին էջեր բջջային հրատարակում։ Վիճակագրության համաձայն Սփյուռի տեղեկատվական աղբյուրներին են դիմում օրական ավելի քան 20000 օգտվող։ Վերջիններս փնտրում են տարաբնույթ գործարար ինֆորմացիա, կազմակերպություններ, ապրանքներ եւ ծառայություններ։ Սփյուռը Կոմպաս համաշխարհային գործարար տեղեկատվական համակարգի բացառիկ ներկայացուցիչն է Հայաստանում։ Կոմպասը կազմակերպությունների մասին տեղեկությունների խոշորագույն համակարգն է աշխարհում։ Այն ներկայացնում է մոտ 2.5 միլիոն կազմակերպություն աշխարհի 70 երկրից։ Սփյուռի եւ Կոմպասի գործակցության շնորհիվ Հայաստանի կազմակերպությունները նոր հնարավորություն են ստանում դուրս գալ արտաքին շուկաներ ձեռք բերել, նոր գործընկերներ եւ հաստատել գործարար կապեր։ Օրեր առաջ մասնակցելով Վրաստանում կայացած ինֆորմացիոն տեխնոլոգիաների տարածաշրջանային մրցանակաբաշխությանը, Սփյուռի կողմից ներկայացված CD հրատարակումն աժանացել է գլխավոր մրցանակի The Best B2B Solution հայերեն լավագույն գործարար լուծում անվանակարգում։ Այսօր Սփյուռը ներկայանում է մեկ միասնական տեղեկատվական համակարգով, առաջարկելով տարբեր գործարար լուծումներ։ Սփյուռը հանդիսանում է հուսալի տեղեկատվական աջակից, գործակցող կազմակերպությունների բիզնեսի զարգացման գործում։ Սփյուռ մեկ համակարգ լայն հնարավորություններ։